Ne pica saran. Bas! Նոր կանոնակարգ Շենթի եթերում։ Ճիշտ այդպես։ 27 ձուրպատ հանդիպում ենք բնեկում։ Բարև ձեզ իմ շատ սիրելի սպաներ, շատ սիրելի սպաներ։ Բնեկում հերուստասերիալի ամենաուրախ։ Չոփուր ջան, եսի գիտի թե իրա ոչխարն են։ Ամենահետաքրքիր։ Օկածդ քչուցուն չի անում։ Եվ ամենա մի խոսքով տեսնել է պետք։ Այո, ամբարձուբին ճղար հոգիներն այդ տվել, հոգիներ այդ համբարձում բուլլերի մեզ համբարձվել։ Ինչպես էին ծառայում մեր տղաները։ Ես ինչա կատարվում բաշտում, պարոնայք սերժանտներ։ Վերա կարտը հեմի կհանձնենք ու կհանգստանց։ Զվրճանում կայլը սիրում ա կարմիր պտժվում միշո ինչ ուներ այդ մեր գյուղին խաղալու։ Ունեի ու էլի շարունակում ծառայել։ Ստավա քրիտիկական պահերը։ Չէ, սամջան։ Դա օգոստոսի 5-ից 27-ի ձուրպատ ժամը 23-ին։ Հասկացա, չէ՞ ումորը։ Բնակում լավագույն ընտրանին Շենթի եթերում։